Հարգելի հետևորդներ, բարև ձեզ։ Դուք գտնվում եք Լաուրա Մամյանի YouTube-յան ալիքում։ Այսօր ես որոշել եմ պատրաստել կարտոֆիլը բեկոնով եւ ջեռոցի մեջ։ Հիմա մենք փորձելու ենք շերտատել կարտոֆիլը, այստեղ մի այսպիսի բան եմ հարմարանք եմ դնում, որպեսզի մինչև վերջ կտրատվի, այսպես շերտատելու ենք։ Այսպես մինչև վերջ շերտատված չի։ Այստեղ ունենք աղ, կարմիր եւ սև պղպեղ, խառնենք իրար։ Եվ փորձենք այսպես մի քիչ համեմել։ Եվ հետո պետք է բեկոնը փաթաթենք վրա։ Ասեմ ձեզ, կարող եք ուղղակի այսպես կլոր փաթաթել, բայց ես որոշել եմ այսպես ուղղակի շերտերի մեջ տեղադրել։ Ոլորում ենք շերտերի մեջ, դանակով ենք, որ ստացվի։ Շարունակենք։ Այսպես։ Շատ համեղ է ստացվում, ասեմ, փորձեք անպայման։ Այստեղ մենք կարող ենք նաև ձեթա պատել, թեթևակի։ Եվ ուղարկում ենք ջեռոց, պատրաստեմ մյուսներն էլ, ուղարկեմ ջեռոց։ Երբ որ սկսում ենք կողքերից արդեն եւ ֆելու նշաններ, երբ որ կտեսնենք, կարմրում են եւ այլն, արդեն պետք է վրան պատենք քերած պանիրով։ Քերած պանիրն էլ կպատենք վրան, մի 5 րոպե էլ կմնա եւ շատ սիրուն կարմրած, ախորշափեր, շատ լավ տեսքով կստանանք կարտոֆիլներ։ Ասեմ, որ նաեւ շատ համեղ է։ Ահա նախնական տեսքը, այսպես, արդեն պիտի տեղափոխեմ ջեռոց, իհարկե սա այն անձի համար, ով բեկոնով չի սիրում, ուղղակի այսպես կտրատել ենք, բայց այստեղ աղ պղպեղ չենք անում, արդեն ուտողը եւ աղը եւ պղպեղը եւ կարագը ուտելիս է դնում, իսկ այստեղ ունենք, ես YouTube-յան մեջում ունեմ սարած, եթե կհետաքրքրի ձեզ կարող եք նայել, լավաշով իշխան ձուկն է, հարմար է միասին մատուցել, երբ որ արդեն պանիրը կլցնենք կարտոֆիլի վրա, ֆոլգաները կբացենք, որպեսզի այս լավաշիկներն էլ կարմրեն, շատ համով խրթխրթան եւ շատ հաճելի բան է ստացվում։ Շնորհակալ եմ, պատրաստեք։ Ահա արդեն ստացանք այսպիսի բան։ Գեղեցիկ եւ համով ես ֆոլգաները բացել եմ ձկների, պատրաստեք եւ անուշարեք։ Բարի ախորժակ, չմոռանաք բաժանորդագրվել, որպեսզի հետևեք հաջորդ նյութերին։